2022 թվականին նրանց մասին խոսեցին ամենաշատը, նրանց քննարկեցին ու քննադատեցին, նրանց երկրպագեցին ու նզովեցին։ Ուկրաինցի, ուկրաինքի։ Նախագահ խաղալով աշխարհահռչակ դերասան չդարձավ։ Փոխարենը իրական նախագահի պաշտոնը նրան ճանաչում բերեց ամբողջ աշխարհով։ Քաղաքական դաշտում նորեկ Վլադիմիր Զելենսկիի մասին սկսեցին խոսել ու աստիճանաբար հերոսացնել, երբ Ռուսաստանը պատերազմ սկսեց։ Подоляк тут, президент тут, всі ми тут. Փետրվարի 24-ից ռազմական գործողությունների առաջին իսկ օրից դասական կոստյումը զգեստապահարանում թողած, զինվորական կանաչ շապիկով Զելենսկին հեռավար ելույթներ ունեցավ միջազգային գրեթե բոլոր միջոցառումներին, անգամ Գրեմիի մրցանակաբաշխությանը։ Դիմեց բոլորին, համաշխարհային առաջնորդներից մինչև շարքային քաղաքացիների, հնդրանք պահանջով օգնել Ուկրաինային ու դատապարտել պատժամիջոցներով ոչնչացնել Ռուսաստանին։ Կիև այցելեցին քաղաքական ազդեցիկ դեմքեր, հոլիվուդյան աստղեր։ Վլադիմիր Զելենսկին հայտնվեց միջազգային ամենահեղինակավոր լրատվամիջոցների գլխագրերում։ Հայ ամսագիրը նրան ճանաչեց տարվա մարտ։ Շում գամ տրեսկ։ Ռուսաստանի նախագահի մասին խոսեցին նույնքան, որքան Ուկրաինայի ղեկավարի, բայց եթե Զելենսկին արևմուտքի հերոսն էր, ապա Պուտինը անխոս հակահերոսը։ Նրան անվանեցին բռնակալ, հանցագործ, համեմատեցին Հիտլերի հետ։ Միացյալ Նահանգները, Եվրամիությունը Ռուսաստանի դեմ սահմանեցին բոլոր հնարավոր ու անհնար պատժամիջոցները։ Պուտինի պատասխանը բոլոր գործողություններին, մեղադրանքներին, հայելային ու իր քաղաքական խոսույթին համահունչ։ Сейчас мне в голову пришёл анекдот. Կամ հեգնական։ Как-то поинтереснее что-нибудь изложить. Տարվա անհաջողակ ղեկավարները միանշանակ Մեծ Բրիտանիայից են։ Սկանդալը սկանդալի հետևից։ Թագավորության ամենաէքսցենտրիկ վարչապետը Բորիս Ջոնսոնը հրաժարական տվեց իր իսկ սահմանած կորոնա սահմանափակումները կարանտինի օրերին խախտելու ու խնջույքներ անելու պատճառով։ Նրան փոխարինած Լիզ Թրասը վարչապետի աթոռին մնաց ընդամենը 45 օր, սահմանելով հակառեկորդ, բայց նրա անունը կմնա պատմության մեջ ոչ այս պատճառով։ Երիտասարդ տարիներին միապետությունը վերացնելու ցանկություն հայտնած Լիզ Թրասի 7 շաբաթյա վարչապետության ընթացքում մահացավ երկրի ամենաերկար կառավարած միապետը։ Թագուհի Եղիսաբեթ II-ի մահը իրապես ամենացնցումային իրադարձություններ Մեծ Բրիտանիայում եւ գուցե ամենաանսպասելին աշխարում։ Չէ՞ որ շատերին այդ թվում եւ մի ամբողջ կյանք գային սպասող որդի Չարլզին թվում էր, թե թագուհին հավերժ է։ Դեռ հունիսին աշխարհը հետևում էր Եղիսաբեթ II-ի գահակալման 70-ամյակի տոնակատարություններին։ 3 ամիս անց հեռուստաեթերները ողողված էին 96-ամյա միապետի մահախոսականով։ Մեծ Բրիտանիայի թագուհուն իր գույնը զգույն հագուստների համար տարիներ առաջ Թվիթերում տելեբուզիկների հետ համեմատած Իլոն Մասկը 2022-ին գնեց Թվիթերն ու նոր աղմուկ բարձրացրեց։ 44 միլիարդ հանոց գործարքից ոչ բոլորն էին գոհ։ Tesla եւ SpaceX ընկերությունների սեփականատերը վիճելի փոփոխություններ արեց սոցցանցում, ինչը շատ օգտատերերի համոզմամբ հանգեցրեց հարթակում կեղծ լուրերի եւ ատելության խոսքի ավելացման։ Jim Carrey-ի, Elton John-ի գլխավորությամբ շատ հայտնիներ արտագաղթեցին Twitter-ից։ Փոխարենը Musk-ը հետ բերեց Donald Trump-ին։ Twitter-ի նախկին ղեկավարները արգելափակել էին Միացյալ Նահանգների 45-րդ նախագահի օկտահաշիվը։ Դժգոհության ալիքի ֆոնին Musk-ը Twitter-ում ցումարեց, արդյոք պետք է հեռանա գործադիր տնօրենի պաշտոնից։ 57.5%-ը կողմ քվեարկեց։ Մասկն էլ խոստացավ հեռանալ, երբ գտնի այն հիմարին, որը կհամաձայնի զբաղվել այս գործով։ Դրանից հետո միլիարդատերը մտադիր է ղեկավարել միայն ծրագրային և սերվերների ապահովման թիմերը։ Տարվա վերջը Իլոն Մասկի համար անհաջող էր։ Նա կորցրեց աշխարհի ամենահարուստ մարդու տիտղոսը 146 միլիարդ դոլարով։ Մասկն արդեն երկրորդ ամենահարուստ մարդն է։ Նրանից առաջ է անցել ֆրանսիական Լուի Վիտոնի և նորաձևության տասնյակալ ապրանքանիշերի սեփականատեր Բեռնար Արնոն 179 միլիարդ դոլարով։
Իլոն Մասկի նախկին ընկերուհին Ամբեր Հերդն ու հոլիվուդյան դերասան Ջոնի Դեպը նույնպես 2022-ի ամենակուննարկվածներից են։ Ուղիղ եթերով հեռարձակվող նրանց դատավարությանը 6 շաբաթ շարունակ հետևում էին միլիոնավոր մարդիկ աշխարհով մեկ։ Ջոնի Դեպը դատի էր տվել նախկին կնոջը զրպարտության համար։ Ընտանեկան բռնության զոհ լինելու Հերդի մեղադրանքը չափածուցվեց։ Նրա ցուցմունքներն ու արդյունքները շատերը համարեցին դերասանական վատ խաղ։ Սոցցանցերում սկսեցին ծաղրել դերասանուհին, հատկապես մեղվի վրա կանգնելու գործի հետ կապ չունեցող պատմության համար։ My dog stepped on a bee. My child spilled my tea. Jimmy Savile shagged me. I found the boat, Knox. I want to break free. Իսկ TikTok-ում արդարադատություն Ջոնի Դեպի համար հեշտեգով տեսանյութերը հավաքեցին շուրջ 22 միլիարդ դիտում։ ավարտվեց Լեո Մեսի անվան շորջ քննարկումներով։ Ի վերջո կդառնա աշխարհի չեմպիոն, թե ոչ, դարձավ։ Մեկ ամիս շարունակ միլիոնավոր ֆուտբոլասերներ շունչները պահած սպասում էին հենց այս պահին։ Աշխարհի գավաթն արգենտինացի ֆուտբոլիստի գլխավերևում է։ Մարինե Մելքսեթյան, Երկրի Ամանորը։